Այդ միջոր էժամ 4-ն է Future Ring-ը ներկայացնենք հայերեն լուրերը հաղորդումը եւ նախ խորակիրները։ Դեսպանասիրի Լիփանանյան որոշ կողմեր կմեղադրի բարակդում պատճառելու եւ պետությունը թույլատնելու մեջ։ Բազմաթիվ անձնավորություններ կստորակրեն հարիրի նախաձեռնած հավատարմության հայտարարության տակ։ Սուրիական ընդդիմությունը բացթողումներ կնկատի հրաթաթարի համաձայնության մեջ, իսկ Պուտին կհաստատի զայն հարկելու անհրաժեշտությունը։ Լիբանան անցնարու կմնա Սեուդական Արաբիա հետ լավագույն հարաբերություններուն, նաև հավադարիմ կմնա իր դակնապներուն ընթացքին իր գողքին կանգնած Ռիադին։ Այդ մասին հայտարարեցին թակավորության իրենց զորակցությունը հայտնած բադվիրագություններ, որոնք այսօր ուղվեցան Բեյրութի մոտ Սեուդական դեսպանատուն։ Բեյրութի մոտ Սեուցի դեսպան Ալի Ավադասիրի հայտարարեց, որ իրենք կուզեն լավագույն հարաբերությունները պահպանել Լիբանանի հետ, սակայն բանջված են հավելյալ քայլեր եւ չանքեր վերագառուցելու համար նախկին հարաբերությունները։ Ըստ Սպանին, Գարկմը գոմեր կփորձեն վնասել Լիբանանյան Սեուդական հարաբերություններուն, ուստի Լիբանանի բարդագանությունն է գանկնին Սեուցիներու գողքին, որոնք բոլոր բարականերուն զորակցած էին Լիբանանին, դալով անվտանգություն եւ գայունություն։ Նշենք, որ Սպանադուն այցելեցին Մուստաբել Հոսանքեն, ղեկավար եւ երեսփոխանական բադվիրագություններ, արտարաթադության հրաժարյալ նախարար Աշրիֆին, դնեսական խորհուրդները ներկայացնող բադվիրագություններ, ինչպես նաեւ քաղաքական բազմաթիվ կորզիչներ։ Տեսփանադուն այցելողներու շարքին էին նաև լրակրոներ, գրոնական կորձիչներ եւ քաղաքական անձնավորություններ։ Երեսփոխան Բահի Ալ-Հարիրի այցելեց կետրոնական Բեյրութի բնակարան ու ռեստորակրեց արաբական բեդություներուն հավատարմություն հայտնող փաստաթուղթին տակ։ Նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի այսօր դեսակցություններ ունեցավ Բեյրութի մոտ Ֆրանսիայի տեսփան Նոել Բոնի քննարկելու համար երկկողմանի հարաբերությունները եւ շրջանային զարգացումները։ Հարիրի նաև դեսակցեցավ Բեյրութի մոտ Չինաստանի եւ Ալջերիո տեսպաններուն, ինչպես նաև ընդհանուր տադախած Սեմիր Համուդի եւ նախկին նախարար Մուհամմադ Ջավեդ Խալիֆեի հետ։ Հարիրի երեկ երեգոյան այցելեց նախկին նախագահ Միշել Սեյմանի բնակարանը, ուրգե տրագան որակեց կառավարության հայդարարությունը, անոր համացայն սալամ մեծ աշխատանք տարած է եւ իրենք կուզեն բարեկարգել Սեուդական Արաբիա հետ հարաբերությունները։ Ըստ նախկին վարչապետին, Բեսիլի համագարկումը սալամի հետ առողջ չէր։ Նշենք, որ Երևան Երզի այցելության կամ հանդիպումին ներկա գտնվեցավ նաև երեսփոխան Ուալի Ջմլաթը, որ գոչ ուղեց հանձնարու մնալու Լիբանանի չեզոք դիրքորոշումներուն։ Նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի երեկ հայտարարած էր, որ Սեուդական Արաբիա հավատարիմ մնալ կնշանակի Լիբանանին հավատարիմ մնալ։ Հավատարմություն Սեուդական Արաբիա եւ Ձոցի Արաբական երկիրներուն հանդիսության ընթացքին Հարիրի ոչ իր որակեց արաբական եւ քույր բեդություներու հասցեին ուղված Գարմիր քիձերը հաթող հայտարարությունները։ Մենք բարձրացան հաստատենք, թե որևէ գոմ պիտի չկարողանա փոխել Լիբանանի արաբականությունը, որովհետև այս պետությունը իրանական կավարմը չէ։ Մենք պիտի շարունակենք քաղաքամիջոցներով պաշտպանել Լիբանանն ու ժողովուրդը։ Մեր երդասարտները չեն գրվիր ուրիշներու պատերազմին մեջ, ասաբ Հարիրի։ Նախկին վարչապետին խոսքով արաբական երկիրները քննաթադող ցայները չեն փխած Լիբանանյան միասնականութենեն կամ արաբականութենեն։ Հետևաբար Լիբանանցիները դեղի պիտի չդան բաժանումի փորձերուն։ Հարիրի Սլմամ բն Աբդելազիզ Թակավորին գոչուղեց չհրաժարելու Լիբանանեն եւ Լիբանանցիներուն առաջարկեց ստորակրել արաբական համացայնության Բեյրութի հուշակրին տակ։ Լիբանանյան ուժեր գուսակցության նախակա Սեմիր Ժաժա հայտարարեց, որ կառավարության Երևան իստին ընդացքին հրաբարակված հայտարարությունը բարձրապես բանաստեղծություն է, ավելցնելով, որ իսկական խնդիրը աշխատանքային ծրագրով կամ նախարարական հայտարարությամբ չի լուծվի։ Նկատի առնելով, որ երկրին վիճակը ավելի կվարտարանա օրը ստոր է։ Ըստ Ջաժայի, իսկական խնդիրը պետության որոշումի բռնակրավումն է։ Մահարաբի մեջ տրված մամլոասուլիսի ընթացքին Ջաժա հարց տվավ, թե ինչպես կկործադրվի ազատկացուցումի քաղաքականությունը, երբ Հզբալա կգրվի Սուրիո մեջ եւ ռազմավարական ծրագիրներ կկործադրե։ Մեր դակնաբը շատ ավելի խոր է, քան ինչ նշված էր նախարարած խորհրդի վերջին հայտարարության մեջ։ Հայդարարությունը պետք է անցրադառնար արաբական գոմերու թեմ Հզբալայի մղած ընդհանուր ճակատամարտներուն, ասավ Սեմիր Ժաժա։ Մարունիներու բադրիարք Բշարարայի կարդինալը ողջունեց կառավարության նիստին ընդացքին հրաբարակված հայդարարությունը, որ զորակցություն հայտնաձեր արաբական համացայնության։ Նախկան հրոմ Մեգնիլը Ռայ օտագայանեն հայդարարեց, որ Լիբանանի արժեքը արաբական լիգային մաս կազմելն է եւ միջազգային ընդանիքին հիմնադիր անդամը լալը։ Նշենք, որ կարդինալը հրոմի մեջ պիտի մասնակցի բաբական հանձնախումբերու ժողովին։ Անոր խոսքով Լիբանան շահ չունի որևէ երկրի հանդեպ թշնամական դիրքորոշում որդեգրելու մեջ, որովհետև Լիբանան հիմնված է բոլոր պետություններուն հետ լավ հարաբերություններու անհրաժեշտության վրա։ Կարդինալը գոչ ուղեց խնդիրները լուծելու թիվանակիտական եւ քաղաքական միջոցներով։
Անաև երեսփոխանական բլոկներում վերստին կոչուղեց խոհեմ լալու և երկրի նոր նախակահմը ընտրելու։ Առողջապահության նախարար Ուայլա Բուֆաուր հայտարարեց, որ նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի Լիբանանի ազգային միասնականության, համակոյակցության և գայունության գլխավոր երաշխիքները մեկն է, իսկ անոր Լիբանան վերադարձը գրնա առաջնորդել համաձայնություններու, դուրս գալու համար բարակդումի վիճակեն։ Բուֆաուր այդ մասին հայտարարեց Տրիպոլիի մեջ, տեսակցելով երեսփոխան Սեմիր Ջսրի հետ։ Վերջինս թրվադեց Բուֆաուրի աշխատանքը և կառավարական հիվանդանոցներուն հավելյալ օգնություններու դրամատրման կարևորությունը։ Նախարարը տրագան որակեց կառավարության վերջին նիստեն փխած հայտարարությունը և նշեց, որ անհիմք կստեղծե Սեուդական Արաբիա հետ երկխոսություն կատարելու համար։ Անոր խոսքով արաբական երկիրներուն թեմ հայտարարություններու հրապարակումը օգուտ պիտի չփերե լիբանանցիներուն և լիբանանի պետության։ Բեյրութի մոտ Ֆրանսիայի տեսպան Էմանուել Բոն վարչապետ Թամամ Սալամին դեղեկացուց, որ Ֆրանսիա կշարունակի երկխոսությունը Սեուդական և Լիբանանյան իշխանություններուն հետ կորձատրելու համար զինվորական օգնություններու ծրագիրը։ Թեսպանին խոսքով այդ ծրագրին նպատակն է պաշտպանել բոլոր լիբանանցիները։ Բոն վարչապետին է դարձարձեց երկրի և շրջանի ընդհանուր զարգացումները, գայունությունը բաբանելու միջոցները։ Սալամ նաև դեսակցեցավ Բեյրութի մոտ մագի ընդհանուր քարտուղարի ներկայացուցիչին հետ քննարկելու համար սուրիացի հաղթականներու թղթաձրարը։ Վարչապետարանեն հրապարակված հաղորդակրությունը հայտարարեց, որ վարչապետ Թամամ Սալամը ստացած է արտարաթադության նախարար Շաֆրիֆիի պաշտոնական հրաժարականը և այժմ կպատրաստ է այդ հրաժարականը ընդունելու պաշտոնական փաստաթուղթերը։ Նախկին նախարար Միշել Սմեհա ներկա գտնվեցավ թատական այսօրվա նիստին, թեև բժիշկներեն արդոնությունը ստացած էր 15-օր հանգստանալու։ Զինվորական բժիշկներ զայն քննեցին և հաստատեցին, թե որևէ պատճառ չկա բացակայելու թատավարության նիստեն։ Այսօրվա հարցակնության ընթացքին Սմեհա վերահաստատեց, որ բայթուցիկներու մասնակետը չէ։ Ան բնդեց, որ վգա Միլեդկֆուրին զինք ձուղակի մեջ ցկած էր։ Նախկին նախարարին համաձայն, բայթուցիկները թիրախ պիտի դարձնեին սահմանային աբորինի անցքեր և զենք մաքսանենքող զինյալներ։ Թադավարության հաջորդ նիստը դեղի պիտի ունենա մարդ 10-ին։ Իսկ այժմ գանցինք ծանցումային թատարի, որ մեր հետ Հայաստան ունի մարդկային իրավունքներու նոր պաշտպան։ Դամասկոս համաձայնած է թատրեցնել մարտական գործողությունները Ռուսիայի Միացյալ Նահանգներու ներկայացուցած զինաթաթարի մասին նախագիծին համաձայն։ Այս մասին հաստատեց Սուրիո արտաքին գործոստ նախարարությունը, սակայն ավելցուց, թե պիտի շարունակե ահապեգիչներու իսլամական պետության և ժապատը Նուսրայի և ըստ Մահալլիմի ահապեգչական այլ խմբավորումներու թեմ պայքարը համաձայն ռուս-ամերիկյան պայմանավորվածության։ Դամասկոս նաև ինքնին իրավունք կվերաբահե համարժեք պատասխան տալ զինյալ խմբավորումներու կողմէ որևէ խախտումի։ Իր գարկին Ռիադ համադեղված Սուրիական ընդդիմությունը, որ կշարունակի քննարկումները զինաթաթարի հաստատման գծով, դիտել դվավ, որ փաստաթուղումներ կան զինաթաթարի համաձայնության մեջ, որոնք պետք է ամփոփչանան։ Նշենք, որ Ռուսիայի և Միացյալ Նահանգներու նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Բարակ Օբաման երեկ կայացած հեռախոսազրույցի ընթացքին հավանություն տված էին Սուրիոյի մեջ զինաթաթարի հաստատման նախագիծին։ Ռուս առաջնորդին խոսքով ձերբերված համաձայնությունը իսկական քայլ է արյունահեղությունը թատրեցնելու ուղղությամբ։ Նշենք, որ Մոսկվայի և Վաշինգտոնի համադեղ հայտարարության մեջ հաստատված է, որ զինաթաթարը ուժի մեջ կմտնեն փետրվար 27-ին, իսկ պայմանները կդարածվին հագամարդության բոլոր գոմերու վրա՝ իբացառություն, իսլամական պետություն և ժապատը Նուսրա, ինչպես նաև ահապեկչական այլ խմբավորումներու վրա, որոնք որպես այդպիսին ճանցված են ՄԱԿ-ի ապահովության խորհրդին գոմե։ Սուրիական ընդդիմության ներկայացուցիչները թեմ մարդահայտված են նաև Ասադին գոմե երկրին մեջ խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու մասին առաջարկին։ Բանակցություններու հարցերով Պարսակույն հանձնաժողովի ներկայացուցիչ Ռիադ Նասանաղը հայտարարեց, որ հնարավոր չէ երկրին մեջ համընդհանուր ընտրություններ կայացնել, որովհետև պատերազմը դակավին չէ ավարտած։ Աղայի խոսքով Ասադի այդ քայլը պաստ մնե, որ ան չի մտածեր նույնիսկ զինաթաթարի մասին։ Նշենք, որ Ասադի հրամանակրով խորհրդարանական ընտրությունները նշանակված են այս տարվա ապրիլ 13-ին։ Հրամանակիրը Սուրիո ղեկավարությունը ստորագրած էր 3 փետրվար 22-ին, որուն համաձայն Սուրիո ժողովուրդը պետք է ընտրի ազգային խորհրդի 250 երեսփոխաններ 4 տարվա ժամկետով։ Ըստ Վիենայի մեջ նոյեմբեր 14-ին հաստատված ճանապարհային քարտեզին, միջսուրիական բանակցություններուն ընթացքին պետք է ձևավորվի անցումային կառավարություն, որ պետք է պատրաստեն նոր սահմանադրության։ Այս հիմքով ալ գնախադեսվեր խորհրդարանական և նախագահական ընտրություններու գայացում, անցումային շրջանը պետք է դևեր 18 ամիս։ Առայդ երեկ ՄԱԿ-ին ներկայացված Սուրիո մեջ մարդու իրավունքներու խախտումներու հետաքննության հարցով միջազգային հանձնաժողովի նոր զեկույցին մեջ նշված է,
որ սուրիական պետությունը կգտնվի գործանման եզրին։ Ռազմական հանցագործությունները, որոնք իրականացնեն հագամարդության կողմերը, սպառնալի ձավալներու կհասնի, ասված է փաստաթուղթին մեջ, զոր ներկայացուցած է հանցնան ժողովի ղեկավար Պաուլո Սերժիոն Պինելոն, ավելցնելով, որ Սուրհիո մեջ հագամարդության բոլոր կողմերը կշարունակեն ռազմական հանցագործություններ կատարել, թիմելով քաղաքներու շրջափակման ռազմավարության և ոչ ընդրողական քնթագործություններուն, ինչպես նաև խոչընդոտելով բնակչության օգնություն հասցնելուն։ Նշենք, որ 30 էջնոտ զեկույցին մեջ հիմնական ուշադրությունը գարավարամետ ուժերու գործողություններուն վրա է, ինչպես նաև ահապեկչական խմբավորումներու հանցագործություններուն։ Հայաստանի ազգային ժողովի իր 3 գումարած նիստին ընթացքին փակ և գաղտնիք վերարկությամբ սկսած էր քննարկել մարդկային իրավունքներու պաշտպանի ընտրությունը։ Այսօր այդ ընտրությունը գայացավ և Հայաստանի արտարադատության փոխնախարար Արման Թատոյան դարձավ մարդկային իրավանց պաշտպան։ Քվեարկությունը եզրափակվեցավ 56 կոմ և 7 թեմ քվեներով։ Թատոյանի տեղնացությունը առաջադրված էր իշխող հանրապետական կուսակցության կողմէ։ Ազգային ժողովին մեջ տեղի ունեցավ նաև Թատոյանի երթման արարողությունը։ Իր առաջին հայտարարության մեջ մարդկային իրավունքներու նոր պաշտպանը խոստացավ բաց լալ բոլորին հետ, պատրաստակամություն հայտնելով աշխատակցիլ բոլոր ուժենուն հետ։ Իմ խնդիրս է ավելի ևս սպարսացնել Հայաստանի մեջ մարդկային իրավունքներու պաշտպանի հեղինակությունը, ասավ Թատոյան։ Անսակայն խուսափեցավ խոսիլ Հայաստանի մեջ քաղաքական բանդարգյալներուն մասին։ Նշենք, որ մարդկային իրավունքներու նախկին պաշտպան Գարեն Անտրիասյան իր պաշտոնեն հրաժարած էր հունվար 12-ին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ Ղարաբաղը ադրբեջանական զորքերու շփմանքի ձին վրա հակառակորդը հայ թիրկաբահներուն ուղղությամբ արձակած է ավելի քան 9 հազար գրագոց։ Հայկական հարաճաբահ զորամասերը կդիրապետեն գացության և կշարունակեն վստահորեն իրականացնել մարդական խնդիրները։ Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադին մեջ հայոց ցեղասպանության մասին ներկայացված ճշմարտություն և արդարություն Փանացևը արդեն ունի 60 աճակից։ Փանացևի հեղինակներն են կոնգրեսականներ Ադամ Շիֆը, Ռոբերտ Տոլտը, Դեյվիդ Վալադոան և Ֆրանկ Պալոնեն։ Փանացևին մեջ կնշվի, որ հայոց ցեղասպանությունը ցարտ կմնա անբադիշ։ Կոչկուղվի Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամային հայ-թուրքական հարաբերությունները գարուցել Թուրքիո գոմե հայոց ցեղասպանության ճանաչման հիման վրա։ Նաև գոչուղվեցավ օրինակիցի սևակիրը ներառելու ներկայացուցիչներու բալադի քննարկումներու օրակարգին վրա։ Նշենք, որ հայոց ցեղասպանության մասին մեկ այլ Փանացև, որ ներկայացված է խումբ ձերագուտականներու գոմե, ձերագույդին մեջ արդեն ունի 20 աճակից։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր խորակիրները։ Դեսպան Ասիրի Լիբանանյան որոշ կողմեր կմեղացրե բարակդում պատճարելու և բեդությունը թուլացնելու մեջ։ Բազմաթիվ անձնավորություններ կստորակրեն Խարիրիի նախաձեռնած հավատարմության հայտարարության տակ։ Սուրիական ընդդիմությունը բացթողումներ կնկատե զինաթաթարի համաձայնության մեջ, իսկ Պուտին կհաստատե զայն հարկելու անհրաժեշտությունը։ Հյուրերը ներկայացուցինք հայերեն լուրերով հաղորդումը։ Ցտեսություն։